Ակարա Panel Hub S1 Plus-ը խելացի կառավարման վահանակ է, նախատեսված խելացի տան ավտոմատացման համար։ Այն համալրված է երկու ներկառուցված էլեկտրական և 6 անլար անջատիչով, ապահովելով հարմարավետ և բազմաֆունկցիոնալ կառավարում։ Վահանակն ունի 6.9 դյույմանոց սենսորային էկրան, պայծառության ավտոմատ կարգավորմամբ և մոտեցման սենսորով։ Այն թույլ է տալիս օգտագործել հարմարեցվող կառավարման էջերը, հանդես է գալիս որպես հաբ, ապահովում է տեսախցիկի հեռարձակման հնարավորություն և շատ ավելին։ Միայն մեկ էկրանով կարող եք ամբողջությամբ վերահսկել ձեր Ակարա խելացի սարքերը և ավտոմատացումները։ Վահանակի ինտերֆեյսը հեշտությամբ կարող եք փոփոխել և անհատականացնել ըստ ձեր նախընտրությունների։ Դուք կարող եք նաև բեռնել լուսանկարներ և օգտագործել դրանք որպես նկար էկրանին ցուցադրելու համար։ Էկրանի պահպանման Screen Saver տարբերակներն էլ օգնում են պահպանել ձեր նախընտրած էկրանի թեմատիկան։ Ինչպես տեղադրել։ Ուշադրություն։ Կարևոր է տեղադրելուց առաջ անջատել հոսանքի համապատասխան շղթան։ Քայլ 1. Համոզվեք, որ հոսանքը անջատված է։ Փորձեք միացնել սարքերը, որոնք աշխատում են տվյալ շղթայով։ Եթե չեն միանում, կարող եք շարունակել։ Քայլ 2. Հեռացրեք վահանակը։ Օգտագործեք պտուտակահան, վահանակի ներքևի մասի պտուտակները հակառակ կողմ պտտելով թուլացնելու համար։ Զգուշորեն քաշեք վահանակը, այն առանձնացնելով հոսանքի միավորից։ Քայլ 3. Միացրեք լարերը։ Թուլացրեք պտուտակները և միացրեք հետևյալ հերթականությամբ. 0-ի լարը N տերմինալին, ֆազի լարը L տերմինալին, բեռնման կամ լույսի լարը L1 և L2 տերմինալներին, եթե անհրաժեշտ է։ Քայլ 4. Ամրացրեք հոսանքի միավորը պատի տուփին, օգտագործելով տրամադրված պտուտակները։ Քայլ 5. Տեղադրեք վահանակը։ Պահեք վահանակը անկյան տակ, վերևի ամրակների հետ համակցելով։ Դանդաղորեն շրջեք այն դեպի պատը, մինչև ճիշտ տեղավորվի։ Ամրացրեք ներքևի պտուտակները ժամացույցի սլաքի ուղղությամբ։ Քայլ 6. Միացրեք հոսանքը։ Վահանակի էկրանը կլուսավորվի։ Միացրեք սարքը և էկրանին կցուցադրվի ցանցին միանալու QR կոդը։ Քայլ 7. Միացրեք ձեր Bluetooth-ը և Wi-Fi-ը շարունակելու համար։ Հետևեք հավելվածի ցուցումներին։ Սկզբնական միացման ժամանակ կարող եք անմիջապես սահմանել գաղտնաբառ։ Այս քայլը կարելի է բաց թողնել կամ փոխել, անջատել հետագայում։ Տեսախցիկի հեռարձակումը կարելի է օգտագործել ավտոմատացումներում, հնարավորություն տալով արագ ստուգել տեսախցիկի կարգավիճակը առանց որևէ միջամտության։ Կարող եք էկրանին սեղմել ակտիվացնելով առավոտյան կամ գիշերային սցենարները։ Բացի այդ, ներկառուցված անլար անջատիչը կարող է ծրագրավորվել ըստ ձեր նախընտրած տեսարանների, ինչպես օրինակ հեռանալ տանից, հանգստանալ և այլ սցենարներ միացնելու համար։ Aqara. Continuous connection.